par yere gocez, asta zo parkudank ais badehutyan hamar, vor gırnank yeregoyan ais bahun mer aroria hokeren ıspahumneren serpazadvats gımyanank agotkov gımyanank deroçu hoskov. Ուրախ ենք, որ մեզի հետ եք, եւ այս երեկո մեր սերդողությունը Հովանու Ավետարանին 13-րդ գլխուն 36-րդ համարեն գսկսի եւ դերգամի գարնենք 14-րդ գլխուն մինչեւ վերջավորություն 31-րդ համարը. Նախքան սերդոպտյանը սկսիլը փարի սովորություն է, օրտյալ սովորություն է, որ աղոթենք, դերոջ առաջնորդությունը խնդրենք, որպեսի դերը մեզի իմաստություն դա հասկնալու խոսքը, ըմբռնելու զայն, և ինչու չէ ավագ արենանք կորզականացնել, միայն լսողներ չլանք, այլ դադարողներ, ուստի աղոթենք։ Երբնավոր Հայր, փառքը բադիվը քեզի գվայլը, այս պահում գխոնարինք քո մեծության դարչև, և գքիդակցինք մեր ջղջիմության, ոչնչության, և սրդանց կպարավորենք քո Սուրբ անունը, և գխնդրենք ով դեր, որ մեզ բարբես, մեր մտքերը ծերպազադես, մեր արորյա նյութերեն, գաբանքներեն, և գարենանք ազադորեն խորասուզվիլ քու խոսքիդ մեջ, քու սիրույթ մեջ, և հավիտենական ճշմարտություն եղող մանանայեն ճաշակել, ուրախանալ ծնձալ դերոճմով։ Կխնդրենք ով դեր, որ այս պահը օրտնես և թուն առաջնորդես Հիսուսի անունով։ Ամեն։ Ուրեմն 13-րդ գլխուն 36 և 37 համարները գգարցամ, և ապա 14-ին առաջին համար։ Սիմոն Պետրոսը Սավանոր, դեր ուր գերթաս։ Հիսուս պատասխան տվավ անոր, ուր ես գերթամ, թուն հիմա չես կրնար իմ ետևես քալ, բայց ետ կպիտի քաս իմ ետևես։ Պետրոսը ասավ անոր, դեր, ինչու համար չեմ կրնար քու ետևետ քալ, ես իմ կյանքս ալ քեզի համար պիտի ծնեմ։ Այս բաժինը 13-36-ին մինչև 14-ի վերջավորությունը մեզի գուտա ձևով մը դեր Հիսուսի քաչալերական խոսքը, քաչալերական, անշուշտ բոլորը սալ այս կյանքի ընթացքին քաչալերության պետք ունին, և քաչալերությունը սրդենիտ չխրովի, այսինքն դատն ու վրա մի լակ, դժվարության մի մատնվիք, սրդենիտ չխրովի։
Հետաքրական է, որ այս խոսքը երբ Պետրոսը հարցնե ուր պիտի երթաս, ես ետևեթ կուզեմ գալ, Հիսուսը ստակ կնե, որ հիմա չես կրնար ետևես գալ, բայց վերջը պիտի գաս, վերջը երգին գալ պիտի հասնես, բայց ոչ հիմա. Բնականաբար Պետրոսին լավ ճանչնալով գիտենք, որ ամիգա նետվող է և հաջախ առանց չափելու, գշրելու գարդահայդվի և գխոսի և գսե ես կուզեմ ետևեթ գալ, Հիսուս սկսե չես կրնար, ոչ հիմա, որպեսի ետևես գաս, տարբեր հանգրվանները պիտի անցնիս, տարբեր վիճակներ պիտի ճաշակես, այնադեն, միայն այնադեն գրնաս ետևես գալ, ավանդությունը գսե, որ Պետրոս իր կյանքի վերջավորդյան խաչվեցավ, սակայն իր պապակն էր, որ իր վարդապետին, իր դերոջ, իր առաջնորդին նման չխաչվի, այլ պապակ կհայտնե, որ կլխիվար զինքը խաչեն։ Ահա այդ ճամփով ինք Հիսուսի ետևեն կնաց։ Հիսուսի ետևեն երթալը մեզ մե ամեն մեկուն համար թյուրին չէ։ Գբահան չէ, զրգանք, տարաբանք, ծավ, անոր համար աստվածաշունչը գսե, նեղ թրնեն մտեք, և տարաբանքի ճամփով է, որ ուրախությանքը հասնիս, ծնձություն գունենաս, Եվ աշակերտներուն ընդհանրապես հարց էր, թե ուր գերթաս, ինչպես կրնանք ետևեթ գալ, և Հիսուս այս իրենց ունեցած շվարումի հարցումներուն որոնք զիրենք կմդահոգեին, Հիսուս կհանդարդեցնե իրենց ասելով, սրդերնիք չխրովի, դակնու վրա մի լակ, մի այն բարս խոսկ մչս էր սրդերնիք չխրովի, այլ անոնց կուտա դարպեր, վստահություններ, և նույն վստահությունները այսօր մեր բաժինն են, որպես հավատացյալներ, հավատացյալը խաղաղ սիրտ ունենա, և դերոջը պապակն է, որ մենք խաղաղ
sirder unenang. Եվ ինչ որ գուդա աշագերտներուն, երբ այսօր ես եւ Թունգը հավատանք Տեր Հիսուս Քրիստոսի, նույն այդ արդահայտությունները, նույն այդ ճշմարտությունները, որպեսի մեզ խրոված վիճակե, շվարած վիճակե դուրս բերե, մեզի կպատկանե։ Անոնցմե առաջինը, առաջին կարևորը, թուն երգինք երթաս։ Հավատացյալը երգինք երթա։ Հիսուս չհանդիմանեց Պետրոսի, երբ անիկա հարցուց ուր երթաս։ Սակայն Հիսուսի տված պատասխանը ծածկված էր, բացահայտ, բարձ, հասկանալի եւ ընդունելի արդահայտությունը չէր։ Աշիշտ օրմը Պետրոս միտի գարենա հետևիլ Հիսուսի եւ միտի գարենա որպես իր աշակերտները մեկը երգնքի մեջ ըլլալ։ Հիսուսի համար երգինքը իրական վայրմն է։ Դժվարաբար այս օրերում շատեր չեն հավատար երգինքին։ Բայց Աստվածաշունչը հստակ կնե, թե երգինքը վայրմն է։ Եվ ոչ թե լոգ գրոնական երևակայությունը կամ մարդկային փափակմը եւ ցանկությունը։ Աստվածաշունչը մեզ գսե, թե երգինքը Աստծո հնագության վայրն է։ Եվ հիմա Հիսուսոն է։ Հորը աջ կողմը նստած։ Աստվածաշունչի մեջ երգինքը նկարագրված է որպես թագավորություն, նկարագրված է որպես ժառանգություն, նկարագրված է որպես բնակարան, նկարագրված է որպես քաղաք եւ երգեր։ 14-րդ կրկուն 3-րդ համարը, երբ լսեն նորեն գուքամ, հստակ խոստում է դերոջը վերադարձին։ Սակայն դերոջ վերադարձը իր ժողովրդին համար է։ Ոմանք Աստծո ժողովրդեն երգին պիտի հասնեն, երգին պիտի երթան, մահվան շուքի սորի մեջ են անցնելով։ Եվ ոմանք ալ, երբ անոր վերադարձին, ողջ են երկրի վրա, անոնք մահ պիտի չտեսնեն։ Եվ ռոբեյական պիտի փոխվին, եւ Հիսուսի նման բիդլան։ Ուշակրավ է, երբ Հովանես գպործեր հայտնության քրքին մեջ նգարակրել երգինքը, հավականաչապ ըստ արժանվույն
Harer çıkıdav Yev anor poharen Tsang mı nergatsuts Te inç paner Bidi çıllan yergın ki meç Tsav Darabank Artsung Pajanum Yev aylan Thomas-ի հարցումը 5-րդ համարի մեջ գահիտնե անոր սրդակին բարձ փապակը ցանգությունը անոր հետը լալու գնշանագի անիգա գուզել քիտնալ որ վարդապետը ուր գերտա Հիսուս հստակ գրավ Te horkov gerta yev ink miak jampane horkov yertalu. Kidek yer kristoneytuna ga hasknank asvatsashunchi kristoneytuna voste martots hoskere Gam şart mı yegeretsin eru meç kadar vadzı. Asvazaşın çı mezi hıstak gine. Vor miyak jampan yergin kertalu. Hisusi miçotsave. Yev ays asvazaşın çagan himnagan cışmardutyunu գծրե փոլոր գրոնքները եւ փոլոր դրված վարգածները ին մեզի գտնե շիդակ հունի մեջ թե մի այն Հիսուսով է ջամփան ինքն է Ուրիշ ջամփա ուրիշ կերպ չկա երգին կերտալու Եվ գսե Ես եմ ջամփան ճշմարտությունը Եվ գյանքը Մեգը հորոքով չկար եթե ոչ ինձ մոտ Ուրեմն Երգինքը իրական դեղմն է։ Երգինքը գադարյալ վայրմն է։ Երգինքը հադուկ դեղմն է։ Հադուկ մարդոց համար, որոնք այս կյանքի մեջ հավատացած են դեր Հիսուս Քրիստոսի, ճաշակած են անոր սերը եւ վերստին ծննդյան փորձառությունը ունեցած միայն այսպիսիներու համար է երգինքը եւ բոլոր անոնք որ չեն հավատալ անոնք որ աստծո հետ հարաբերություն չունին Անոնք չեն գրնար, որ եվ եցևով չեն գրնար երգինք մտնել։ Հիսուս կսե գրգինգը շեշտեմ, մեգը հորոքով չկար, եթե ոչ ինձ մով։ Հոլոր գրոնական առաջնորդները, մեծ ու փոքր գրոններու մեզ չեն գրնար երգինք տանին միայն Հիսուս եվ ասի գա ամեն մեկս եվ ամեն մեկ հայորդի շատ լավ հասկնալու է Հիսուսով է ուրիշ կերպեր չգան
մահվնե այդ մախտանքներ ընելով չէ, այս ժամանակավոր կյանքի ընթացքին, երբ կունենաս դեր Հիսուս Քրիստոսը որպես քո անձնական փրկիչդ, այն ադեն երկինքը քեզի համար գլա։ Յոթերորդ համարը գսե, որ գխոսի ճանչնալու մասին, եթե զիս ճանչնայիք, իմ հայրս ալ գճանչնայիք, և ասկե եդև գճանչնակ զանիգա ու դեսակ զանիգա։ Մենք որպես սուրբեր հավատացյալներ պետք չունին կսպասելու, որպեսի երկինք երթանք և երկնքի մեջ ճանչնանք Հայրը։ Այսօր ամեն մեկ հավատացյալ գրնա և գճանչնա երկնավոր հոր։ Սակայն գխորինք և գհարցնենք, ինչ կնշանակե Հայրը ճանչնալ։ Ճանչնալ Հայրը Հովհան ու Ավետարանի մեջ անգամներ գտնված է։ Մոտավորապես 141 անգամ։ Անշուշտ միշտ նույն իմաստով և նույն նշանակությունով չէ գործածված։ Դատեր մագարտակներ կան։ Առաջին ամենեն ցած գերբը իրողությունը թեպմը գբադահի գքիտնաս գամ գճանչնաս այդ թեպքը։ Երկրորդ մագարտակը քիտնալ և ճանչնալ և ապա հասկնալ այդ թեպքին ետև գտնվող ճշմարտությունը, ասիկա երկրորդ մագարտակն է։ Երորդը մեզի գտնե հարաբերության մեջ, մդերմության մեջ։ Եվ չորորդը մեզի գհասցնե խորունգ հարաբերության մեջ, անցիմը հետ։ Խորունգ հարաբերություն։ Եվ Պողոս Առաքյալ ասոր գակնարգե և Փիլիպեցիներու մեջ գքրե, թե անիգա փապակ ունի ճանչնալու զայն և անոր հարության զորությունը։ Ասի մդերմիկ խորունգ հարաբերություն է։ Առօրյա կյանքի մեջ ալ շատ շատերու հետ գհարաբերիս։ Բայց թերևս ծեփիտ մատներուն վրա գրնաս հաշվել, մի քանի անձեր թերևս մեկ անձ, որուն հետ ավելի խորունգ հարաբերության մեջ ես։ Գրնաս փացվիլ, գրնաս արդահայտվիլ, առանց գոչգված վիճակի։ Ահա այդ է կարևոր հարաբերությունը, որ կնկարագրվի 19-23 համարներում մեջ։
Երբ Հիսուս սկսե զիս ճանչնալը եւ դեսնելը նույնն է հավասար է հորը ճանչնալուն եւ հորը դեսնելուն Գիտեք ինչ ասել գուզե ասել գուզե որ ես Աստված եմ բարձ եւ հստակ Հորը դեսնողը զիս տեսած է։ Նամ հագարագը զիս տեսնողը հորը դեսած է։ Երկնքի և երկրի դերը մեր հայրն է։ Մեր երկնավոր հայրը ամեն բան իրեն կպատկանի։ Եթե այդպես է, Եթե այդպես կհավատանք, այն ադեն, խրովելու ու դակնու վրա ալալու պետ չունինք. Պետք է ունենանք ավելի խաղաղ սրդեր, երբ անիգա է գարավարողը. Հավատ Եվ կորձեր, հավատք և ձարայություն միշտ միասին իրարու հետ երթալու են։ Որովհետև հավատն է, որ գարցագե աստծո զորությունը մեր գյանքերու մեջ։ Եվ գարաչնորդ է ընելու։ Դասներորդ համարի մեջ իր անունով շատ հաջախ լսած ենք, տեսած ենք։ Նույնիսկ մենք, երբ գաղոթ ենք, վերջավորդյան Հիսուսի անունով։ Բարձապես Հիսուսի անունով ասելով չի նշանակել, որ գաղարտական փամը բադահեցավ։ Եվ մեր հաջախ դարույնակ խնդրվածները, քանի որ Հիսուսի անունը կործածեցինք, գխորինք, գսպասենք, գադնգալենք, որ պիտի ըլլան։ Գարձես թե Հիսուսի անունը գաղարտական զորություն ունի իր մեջ։ Իրողության մեջ։ Պետք է հարցնենք։ Հիսուս, այս նյութը պիտի ուզեր ներգայացնել այս նյութի գադարումը իր անունին փառք կբերե եւ նաեւ երբ ես աղոթողն եմ Արդյոք դերոջը հետ խորունկ մդերմիկ հարաբերության մեջ եմ։ Այս նյութի և նյութերու, որոնց համար գաղոթեմ, արդյոք այս նյութեր իրեն կհաջեցնեն, Այս բոլորի մասին մտածելու են։ 15-րդ համարը մեզի գսորվեցնե, որ սիրո հնազանդությամբ պետք է աղոթենք, կսե, եթե զիս կսիրեք,
Իմ բադվիրանքներս բահեցեք։ Դասերորդ համարը կգարցամ։ Աբա թե ոչ քոնե կորձերուն համար ինձի հավատացեք։ Ճշմարիտ, ճշմարիտ գսեմ ցեզի, թե ան որ ինձի կհավատա, ան կորձերը զորոնք ես կկորձեմ, ինքալ պիտի կորձե։ Եվ անոնց մի ավելի մեծ կորձեր պիտի կորձե, վասնզի ես հորս քով գերտամ։ Այս բաժինը մեզի գուտա աղոթքի առանցաշնորհումը։ Աղոթքի առանցաշնորհումը, որ ամեն մեկս որպես հավատացյալներ ունինք։ Ինչ է գխորիկ լավակույն թարմանը, սրդիմը, որ դատնու վրա է, սիրտմը, որ խրոված է, ինչ է թարմանը, թարմանը աղոթքն է, աղոթելով, կփոխվինք, կհանդարդինք, դերը զորություն կուտա, դոգալու, թիմանալու, վարվելու, դերը սկանչելի զորություն կուտա, երբ մենք կաղոթենք։ Աղոթքը մեր սրդերում խաղաղություն կուտա, սակայն որոշ պայման կա, հավատքով պիտի աղոթենք։ 12-րդ համարը գսե, ան որ ինձի կհավատա, հավատք, սիրելի քույրս, եղբայրս, հավատքը ինչպիսին է, հավատքով գաղոթենք, ահա վասի խոստումը, որ լուրջի առնելու ենք, ինքը հորքով կացած է։ Ինչու՞։ Կացած է բարեխոսության համար։ Ուրեմն, երբ որ գաղոթես, քո մտքիդ մեջ պետք է հիշես, որ բարեխոսմը ունիս երկնավոր հորդ քով։ Բարեխոսմը, որ միշտ գուզե քունավդ, գուզե հայթայթել, գուզե դալ զորություն, խաղաղություն, ինչ որ պետք ունենք այս կյանքի դատնուվրա վիճակներում մեջ և ելևեջներում մեջ։ Երբեմն գխորինք, որ որպես հավատացյալներ մենք կհնազանդինք Աստուծո, որպեսի մեր աղոթքները պատասխանվին։ Իրողության մեջ, եթե մինչև իմ այսպես է, պետք է սրպակրվին, որտեղ մենք կհնազանդինք, որովհետև գսիրենք։ Սերը գարաչնորդե և գմղեմ ես հնազանդելու։ Եվ հնազանդելով ավելի Աստծո սերը գվայլենք ամեն մեկս։ Դասնվեցերորդ համարը գգարտամ։ 16 և 17 համարները
Ես ալհորը պիտի աղաչեմ։ Եվ ուրիշ մխիթարիչ մը պիտի դա ցեզի։ Որբեսի հավիդյան ցեզի հետ փնագի։ Ջշմարդության փոքին։ Զոր այս աշխարը չգրնար ընդունիլ։ Վասնզի չտեսներ զանիգա ու չջանչնար զանիգա, բայց թուք կջանչնակ զանիգա, վասնզի ձերքով կպնագի և ձեր մեջ բիդի ըլլա։ Չորորդ վստահությունը, որ ամեն մեկ հավատացյալ ունի, և այդալ Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգին ամեն մեկ հավատացյալ ունի։ Վերնադան մեջ, երբ Հիսուս կխոսեր, կբատկամեր, շատ բաներ ասավ Սուրբ Հոգին մասին։ Պետք է գիտակցենք, թե առանց Սուրբ Հոգիի քրիստոնեություն չգա, առանց Սուրբ Հոգիի ոյևէ մեկը քրիստոնեական կյանքը բացարձակապես չգրնար ապրիլ։ Ասի գասեմ, ինչպես որ ասված գուզե որ ապրին, եթե ոչ, այսօր շատ մարդիկ գծեվացնեն, գնեն, թե իրեն քրիստոնեական կյանքը գաբրին։ Սուրբ Հոգին տարբեր գործողություններ կգադարե անձին մեջ։ Պետք է գիտնանք, ամեն մեկ հավատացյալ պետք է գիտնա, ով է Սուրբ Հոգին, ինչ գնե և ինչպես գնե։ Եվ այս մեր սերդողության բաժինի մեջ երկու անուններ դրված է Սուրբ Հոգին՝ Մխիթարիչ և Ճշմարդության Հոգին։ Եթե գուզենք, որ Սուրբ Հոգին գործե մեր կյանքերում մեջ, մենք, ես և թուն, միշտ պետք է դերը հարավորենք։ Աստծո խոսքին լույսովը, երբ գնայինք, Սուրբ Հոգիով լեցվիլ և կամ Աստծո խոսքով գարավարվիլ նույն բանն է, որովհետև ճշմարտության Հոգին ճշմարտության խոսքը գործածե, որպեսզի առաջնորդե մեզ, որպեսզի Աստծո գործը կատարենք։ Կարգ մի եկեղեցիներ գսեն, Սուրբ Հոգին գհերանա հավատացյալեն։ Այդ աստվածաշնչական չէ։ Սուրբ Հոգին հավատացյալին մեջ գպնագի։ Սուրբ Հոգին նվեր է հորմեն մեզի, որպես արդյունք իր միածին որդվույն աղոտքին։ Ուրեն Սուրբ Հոգին թեթևի պիտի չառնենք, անիգա հորը լավակույն և մեծակույն նվերն է դրված մեզի։
Աշուշ պետք է գիտացինք, որ նախաբես սուրբոքին երկրի վրա եղած է։ Զորություն, ուղություն, առաջնորդություն դված է հինգ դագարանի սուրբերուն։ Երբ կգարթանք որ հինգ դագարանի շրջային Աստծո հոգին, Սուրբ հոգին, գուքար և գերթար, գուքար որոշ առաքելության համար, զորացնելու, ցույց տալու, առաջնորդելու։ Աստծո հոգին, Սուրբ հոգին, սավող թագավորեն հերացավ։ Սակայն հոգեկալուստի օրը Սուրբ Հոգին դրվեցավ Աստծո ժողովրդին հավիտյան իրենց հետ մնալու։ Թեև որպես հավատացյալներ մենք կրնանք դրտմեցնել Սուրբ Հոգին, սակայն ինք Սուրբ Հոգին չհերանար մեզ մե։ Հավատացյալներուս մարմինը Սուրբ Հոգի դաջար է։ Եվ առանց Սուրբ Հոգին, ինչպես հիշեցի, քրիստոնեական կյանք չգա, քրիստոնեություն չգա, առանց Սուրբ Հոգի հավատացյալը, ճշմարիտ հավատացյալը քոյություն չունի։ Ուր որ գերտանք, հոգին մեզի հետ է։ Ուրեմն ինչու որ պիտի սկանք, ինչու երեսի վրա ցկված պիտի սկանք, Սուրբ Հոգին մեզի հետ է։ Մխիթարելու, քաչալերելու, սորվեցնելու, նույնիսկ հանդիմանելու։ Դասիներորդ համարը գգարտամ։ Քիչմը ադենեն եդև ալ աշխար զիս չջանչտար։ Բայց թուք բիդի դեսնեք զիս։ Վասնզի ես կենթանի եմ, և թուք կենթանի բիդի լակ։ Այս և հաջորդող համարները մեզի գհուշեն, թե մենք որպեր չենք, մենք անդեսված չենք, երեսի վրա ցկված չենք։ Շատ հաջող կգարթանք, կլսենք, շատ էր որբերու ներկայությունը այդքանալ ցանգալի երևույթը չէ։ Որբերը չեն փնդրվիր, չեն սիրվիր։ Սակայն մեր երկնավոր հայրը իր սերը գպաժնեցի մեզի հետ։ Դասիներորդ համարը գգետրոնանա իր հարության և հարութենեն ետք, երբ հայտնվեցավ իր աշագերտներուն և այլ հավատացյալներուն։ Վերջին անգամ աշխար գտեսնե Հիսուսը երբ Հոսեփ և Նիկոդիմոս խաչին վրայեն անոր մարմինը գարնեն ու գթաղեն։ 20-րդ համարը գգետրոնանա Բենդեգոստեի օրը, հոգին քալուն և հավատացյալներու միանալուն վրա։
Իսուս կվերաթարնա երկինք որպես փառավորված եկեղեցին քլուխը ապա գղրգե հոգին որպեսի մարմինի անդամները միանան իրենց քլուխին որպես գենթանի միություն Ներգայիս երբ ես եւ տուն իր խոսքը գբայենք այն ժամանակ հայրն ու որդին իրենց սերը գբաժնեցին մեզի հետ եւ մեր մեջ օթևան գունենան ամեն անգամ որ մեղավորմը գվստահի դեր Հիսուս Քրիստոսի վերստին ծնունդ կունենա եւ հոգին ամիջապես գմտնե անոր մարմինեն ներս եւ գվգայե թե անիգա աստծո զավագե ինչ քեղեցիկ եւ օրդյալ վգայություն սակայն որպես հավատացյալ Մեր փորձառությունը լալու է ամեն օր դերոջը հետ ավելի մդերմանալ եւ մեր հարաբերությունը պետք է օրեոր ավելի խորանա այդպես կլա երկենթարգվինք Սուրբ Հոգին եւ գարդոնենք որ ան մեզի սորվեցնե եւ առաջնորդե եւ եթե գսիրենք աստծո անշուշտ կհնազանդինք ան ամեն օր իր սերը պիտի հայտնե իր զավակներուն ավելի խորունգ գերբով Աբակային ալ աստծո սերը պիտի հայտնվի, երբ Հիսուս վերաթարնա. Հոտա, սակայն ոչ Իսկարիով դացին, գհիշե, որ Հիսուս ասած է, թե ինձինք պիտի չհայտնե աշխարի. Հիսուս մերժված էր իր ժողովուրդեն, ուստի ինձինք չհայտներ անոնց. Լավակույն գերբերեն մեկը, որ փոթորգոտ սիրտը հանգստանա, այդ սիրտը պետք է սուզվի աստծո սիրույն մեջ. Երբ որդի նման գսկաս, երեսի վրա նետված, անդեսված, թույլ դուր որ աստծո հոգին հայտնե քեզի աստծո սերը ավելի խորունգ գերբով իմդի ունենալով որ փոքր հավատքը հուհոտքիտ երգին կդանի բայց մեծ հավատքը երգին կգպերե հուհոքի մեջ կգարդամ 25-րդ համարեն այս բաները ցեզի խոսեցա քանի որ ցերկով են փայծ մխիթարիչը Սուրբ Հոգին զորհայրը իմ անունով սպիտի գրգե անիգա ցեզի փոլորը պիտի սորվեցնե եւ ինչ որ ցեզի ըսե միտկերնի պիտի փերե խաղաղություն գտողում ցեզի իմ խաղաղությունը սկուդամ ցեզի ոչ թե ինչպես աշխար գուդա Ես ցեզի գուդամ սրդերնիդ շխորովի ու շվախնա Վերջին եւ վեցերորդ մեզի դրված մեր բաժինը եղած աստծո նվերները խոստումները որ հիշեցինք Ինչ որ ունենք նախ պետք է սորվենք
մեր ունեցածը արժևորել, աժան չառնել, չաժանցնել, թեթևի չառնել, վերջինը ամեն մեկս, որպես հավատացյալներ իր խաղաղությունը ունինք. Խաղաղություն փարը, երբ խաղաղություն փարը գործածես, խաղաղություն, այդ կանալ խաղաղություն չհուշեր. Եվ հայերենի մեջ շալոմ փարն է. Շալոմ փարը հրեա ժողովրդին համար պատերազմի և խնդիրներու բացակայությունը չէ, այլ շատ ավելի ձանր, լայնադարած իմաստ և նշանակություն ունի, կնշանակե շալոմ փարը, կնշանակե ամբողջություն, կնշանակե առողջություն, կնշանակե ապահովություն, նույնիսկ հաջողություն։ Երբ որպես հավատացյալ գվայլես Աստծո խաղաղությունը, քո սրդիդ մեջ ուրախություն և քոհացում կունենաս, բավարարված վիճակը։ Սակայն զգուշ, Աստծո դված, շնորած խաղաղությունը նման չէ աշխարհի դված խաղաղության։ Աշխարհ գիմնի խաղաղությունը իր ունեցած աղբյուրներուն և միջոցներուն մրա։ Մինչ Աստծո խաղաղությունը գաղյալ է հարաբերությունները։ Աշխարհի խաղաղությունը գաղյալ է անձնական կարողությունը։ Բայց քրիստոնեական խաղաղությունը Քրիստոսի վրա է։ Աշխարհի մեջ խաղաղության համար գաշխատիս կամ գհուսաս, սակայն քրիստոնյային համար խաղաղությունը Աստծո գեղեցիկ նվերն է, որ կստանանք հավատքով։ Իսուս կվստահեցրի իր աշակերտներուն, թե գրգին պիտի տեսնեն իրեն, 28-րդ համար։ Մենք Սուրբ Հոգին մեր մեջ ունենք, փրկիչը մեր վրա է, վերեն կփարեխոսե, և Աստծո խոսքը մեր թիմաց է։ Ահա խաղաղության աղբյուրները, Սուրբ Հոգին մեջդ, քո փրկիչդ, հորը քով նստած կփարեխոսե, և դերոջը գեներալ խոսքը ունինք ամեն մեկս մեր թեմը։ 30-ին և 31-ին համարները մեզի դերոջը գողմե գհիշեցնեն, թե երկու հոգևոր թշնամիներ ունինք, աշխարը և սատանան։ Հիսուս ցույց տվավ իր սերը հորը հանդեպ ազատորեն սիրահոժար խաչ երթալով, ոչ պահվտեցավ, ոչ ալ փախուստի թիմեց։ Հիմա վերնադունեն ելած են Հիսուս և աշակերտները, իր գադարյալ խաղաղությունը գվստահեցնե մեզի, թե միայն ինք գրնա իրական, իսկական խաղաղություն տալ։ Մեր դերը Հիսուս Քրիստոս վիճակներու և բարականերու վրա ինք կդիրե, և ինք կարողություն կուտա գարավարելու մեր գյանքերը, մինչ իրեն կհանցնվինք և կստանանք իր խաղաղությունը։ Իր խաղաղությունը ամեն մտքի վեր է, և բոլորս էլ այդ խաղության պետք ունենք։ Դեր դավոր այս 6 հատկանշական ճշմարտությունները, որ Հիսուս
իրա շագերտներուն դվավ այսօր մեզի դված է անոնց վրա հիմնավորված քրիստոնեական կյանքը ապրինք ուրախությամբ ծնծությամբ որովհետև ամեն բան կատարած է դեր Հիսուս եւ այսօր Սուրբ Հոգին քո մեջդ եւ իմ մեջս կփնագի աղոթենք Եկավոր հայր, փակ ու դանկեզի, որ գարելի ըրիր այսօր, այս արիթը հայթայթեցիր, որպեսի երկնային բահմ ունենանք երկրի վրա, կու խոսքդ լսենք, կու խոսքդ սերդենք, կու խոսքդ ճաշակենք, զորանանք. Նույն դեղը չմնանք, օրեոր ավելի խորունգ հարաբերությունը ունենանք քեզի հետ։ Եվ ճաշակենք, եւ վայելենք քո սերդ, անհուն եւ անսահման սերդ։ Կարոթեմ, որ ամեն անձ, որ միացավ, Aradabes ortnes. Zinke irindani kol. İr betkere garodutyunere tun haytaytes. Tun letsnes. Anşuşt nach garuteng hokevorin hamar. Yev kani vor yergi vra gabring marnavore nitsagana betkeren. Ku gamkit hamatsayn. Mezme amen megun oknutyan hasir. Աշխարհի վիճակը քեզի հայտնի է։ Արցախի վիճակը, Հայաստանի վիճակը, հայության դակնու վրա վիճակը քեզի հայտնի է։ Քու խաղությունով այցել է ամեն մեկ սիրտ, ամեն մեկ հոգի եւ անթորություն փեր, ամեն մեկ հայ սրդի եւ մտքի։ Դեր քեզի կվստահենք։ Կաղոթենք ով դեր, որ գիշերվա ժամերու մեջ մեզի խաղաղ անուշքումը բարգեվես։ Եվ երբ քու գամքովդ վաղարավոտ արձնանք, քեզի նվիրված կյանքերով, քու թագավոր կյանդ ծարայենք, որպեսի խոսքը Խորզնագանի վերածվի, զորացուր առաջնորդեմ ես, մխիթարե այն սրդերը, որոնք ցավի մեջ են, սուքի մեջ են, հիվանդության մեջ են, դարաբանքի մեջ են, թուն ես միակ թարմանը, անոր համար քեզի գտիմենք, օրդյալը լակ ու գամքդ այսօր, Եվ հավիտյանս։ Ամեն։ Աստծո փառք ուտանք, որ այս երեկո գրծանք միասին ըլլալ, գաստորվեցանք, գերագրվեցանք, իսկավես օրդյալ բահմն էր։ Գհավադամ, որ դերոջ խոսքը ճաշակելը մեր ամենօրյա վարժությունը ըլլալու է, որովհետև երոջ խոսքը կյանք կբերե, կենդանություն կբարգեւե։ Հիմա կպատրաստվինք իրար մեջ բաժնվել, սակայն գուզեմ երկու գործունեություններ Սեզի հիշեցնել եւ ամեն մեկը ձեր շուրջիներուն գրնակ հիշեցնել այս տեղեկությունը թե
Yegov giragi, amsun 20, zınunti giragi. Aravotyan 11-in ugagi yeterov mer başlamunk ga batkam yerketsotyunu polor zınunti het arınçıvats pidella. Sagayn darvan verchavortyan ga hasnenk ev guzenk zınunti yegort başlamunk munenal giragi gesore yet jamı 4-in. Ժամը 4-ին բոլորը դա հրավիրված եք, սակայն կխնդրենք, որ մեզի դեղյակ բահեք Facebook-ի միջոցով կամ եկեղեցին զանգելով։ Շատ շնորհակալ կլինենք, որովհետև գուզենք գիտնալ, որոնք քանիներ պիտի գարենան ներգալա, պիտի խնդրենք, որ քիչ մտակու քակնեք, որպեսի բաճար չլա ձեր հիվանդության, դա կհակեք, եգեք, միասին ծնունդի երկեր պիտի երկենք, խորհրդածություն պիտի ունենանք, մենակ նվակ պիտի լսենք, պիտի գարենանք միասին դարվան վերջավորդյան հաղորդություն ունենալ, Երևա գայցեք, որ ամիսները իվեր միասին չեն կրնար ունենալ այդ։ Դերոչը սեղանը, հացնուքին են միասին։ Ժամը 4-ին, լավակույնը տրե։ Միտի խնդրենք, որ քյու հետը ասոցաշուն չալքերես։ Հատկապես, 4 ավետարանները իմըդի ունենալով։ Մի քանի հարցումներ միտի հարցնենք և Անոպոր գարենան բադասխանել, ծնունդի արիտով նվերներ գա, գուզենք պաժնել, գուզենք ուրախացնել փոլորդ, ուստի ժամացություն ունինք, գիրագի առավոտ, 11-ին, ուղագի եթերով, գրնակ լսել, գրնակ հետևիլ պաշտամունքին, և ժամը 4-ին, ֆիզիկապես գրնակ կալ, և հոն միասին, թեմ արդեմ միասին դերը կբաշտենք, Գերքենք, ուրախանանք, իրար կտեսնենք, գարոտնից կառնենք և այդպես օրդյալ պաշտամունք կունենանք գիրագի գեսօրը ժամը 4-ին։ Միշտ տեսնվելու հույսով դերը օրդնեցես, դերը բահեցես և հիմա գսեմ առողջ մնացեք, Հիսուսով ապրեցեք և բարեքիշեք։